այ հատումման հարցի մասին խոսել ես պահանջատերություն ներկայումս ինչպես դրսևորում եւ ինչպեսի ձևակերպման բներ կայացվում աշխարհին ինչ անք պահանջում աշխարհիս Բանջատիրուտյան հարցով պետք է կարևորել ամայական հրճարակիրը որը որտեղը վեց հարյուր տարելիցի միջոցառումների համագործակցող pedagogical հանձնաժողովի կողմից որին ընդամեն համարաբերության նախագահ Արցախի հանրավերության նախագահ եւ այլ բարերարներ և համահայական կամ այլաբեզ գլխավոր բոլոր հայկան գառույցների ներկայացուիչները այտեղ կարևոր ձևով ներկայացված է դուրքիայից. այն ինչ, այսպես ասած, հայությունը բանջում է Թուրքիայից։ Այնտեղ նշված են Օնակցիա Սմոդյան կոնվենցիա մարդու իրավունքների Պաշտպանության դարբեր միջազգային պայմանագրեր, բայց նաև 1920 թվականի օգոստոսի 10-ի Սևրի պայմանագիրը 2020 թվականի նոյեմբերի 22-ի Հայաստան-Թուրքիա ողմի մասին եւ այնտեղ խոսվում է այն մասին, որ Պետական հանձնաժողովի արաջարգով արդեն ձեռavorվել է Հայրափաների խումբ, որը բլը ռամուշա գումեմ արդեն հրաբարակի վրա եղած հաճույցման տարբեր մտածումները առնուտյանը ներգայացրել ենք հիմա այս առաջիգային ավելի ակտիվ կնարկում եල් կանանացնենք ընդհանրապես հածուման մասին մեկ դրդատար որ պատրաստված է հայոց ցեղасպանության հածումների ուսումնասիրության խմբի կողմից հայ եւ օտարանդամներով դա անպայման մեր աշնակշնդեսագիտի, բայց դա բավական ամփոփչական, որտեղ միայն իրավական որ դժումով չէ բավական ամբողջական փաստաթուղթ է որը մենք ուզում են, որ գողմից, գողմից, ի ի վերչո, ենք որ կնարկվի Հայոցյան գումից, Հայանություն գումից, որովհետեւ ի վերջո ավելի կոնկրետացնենք դե ինչ ենք ի վանդում Թուրքիայից։ Կարելի է ասել որ արդեն ասել են Կանկերվանի, Մեգանկերվանի, որտեղ այլնովային հայերս հասկանում են որ ցեղասպանության ճանաչումը ինքննալเปտակ չէ, երբեք չի եղել մեր համար, բայց կարծես ոմանքս էլ էին արդեն Ա այդ ուղղությամբ գնան, ինքնանպատակ չէ եւ արդեն պետք է խոսել հաճույումների մասին, </body>որովհետեւ Թուրքիայի գոհմից եղած բանն ճանաչումը ընդամենը առաջին քայլը կարող է լինել այս գործընթացի։ Դուք նշեցիք բավականին մեծ սเปկտրի մասին, միջոցառումների հրճակակի թղթաձրաններ, դրան հավելենք նաև այլ միջոցառումներ, որ կազմակերպվում են վերականգնումը պետական մակարդակով, առանձին կազմակերպությունների մակարդակով։ Իրտուք այս ամենը բավարար են այս ցեղասպանության ճանաչման եւ հատուցման հարցերի համատեքստում եւ ձեր ներկայացած այդ բոլոր գործընթացներից ինչ կարելի ակնկալել։ Պետական հանձնաժողովի կոմից կազմակերպող կամ հովանավորությամբ կազմակերպող միշարտ միջոցառումներ կան, որոնցից առաջին արդեն տեղի ունեցավ մարտին մեդիա ֆորումներ, մյուս մի գլխավոր միջոցառումներ տեղի ունենան ապրիլի 22-ից 24 կոնեկտ 24-ին մասնակցելու համար, ինչպես հիմա հայտարարված երեք պետության նախագահը՝ Ֆրանսիա, Ռուսաստան, Գիպրոս, կարծում եմ գրինեն նաև այլ բարձրաստիճան ներկայացուցիչներ, ղեկավարներ այլ պետություններից որոնք կկանգ մասնակցեն 22-ին եւ 23-ին տեղի ունենալիք գլոբալ ֆորումը ցեղասպանությունների դեմ դա եւս կարեւոր է որտեղ արդեն հայրավոր մասնակիցներ, քաղաքական գործիչներ, բアドմապաններ, իրավակետներ մասնակցելու են եւ պիտի ասել, որ ցտայմ ակամայից NAEV գա Թուրքիայի իշխանությունների այսպես ասած ճագերդյալ աչակությունը ոڏեւ այն լեկտիվությունը որ իրականացին նաեւ ապրիլի 24-ին Գալիպոլիի ճակատամարտը ճակատամարտի այրաը այրա միագը նշելու դա եւս միջազգային հանրության ուշադրությունը հրավիրեց իրականում մեր ապրիլի 24-ի միջոցառումների 24 վրա եւ գարձում են արդեն բավական մեծ արցական գկտնեն արդեն ըսցել են այդ մասին արտահայտվել։ Այս ամողջից հետո ինչ կանցան գալեն, կարևոր է որ այս 100 տարելիցին մենք հնարավորինս շատ փորձենք հասնել Թուրքիայի հասարակությանը։ Դա արիտ գտա Թուրքիայի հասարակությանը հնարավորինս մոտիկի ցանոթանալու նաև իրենց батութիանը, որ ད་դեւ Թուրքիայի հասարակությունը եւս ինչ որ դեղ զոհ է Թուրքիայի pedagogական քաղաքացանության, որ ད་դեւ զրկվել են իրենց բատությունի իմանալու հնարավորությունից եւ Իրավունքից մենք պետք է որ այդտենք ինչու կարևոր են այս բոլորը, որովհետև Թուրքիայում վերջին 100-150 տարիների ընթացքում Թուրքիան բողոքությունները միշտել տեղի ունեցել են արտաքին եւ ներքին ճնշումների بواسطե հետևանք։ եւ առանձեಷ್ಟե որ մենք դրսից ճանաչենք ճնշումը ՏԱՐԲԵՐԲԵՏՅՈՒՆՆԵՐԻ ԿՈՄԻՏ ՃԱՆԱՉՄԱՆ ՋԱՆԱԲԱՐՈՎ ՏԱՐԲԵՇԻ ՃԱՆԱԿՆԵՐԻ ԿՈՄԻՏ ՄԵՐ ՀԱՐՑԵՐԻՆ Ինըստ արդայդվելու ժանաբարով, ոչ իհասնելու ներքին ճնշում, որը պետք է կա, Թուրքիայի Հասարակական Գոհմից պատմական փաստերը իմանալու եւ կոնե ինչ որտեղ արտարությունը վերագրանցնելու գեծվածքով։ 100 ամյակից հետո ինչպես պետք է մենք շարունակենք մեր գործողությունները, գործունեությունը ինչ ուղությամ։ Համահայկական հրճակագրում արդեն ասված է, որ պետական հանձնաժողովը եւ բնակարանապետական հանձնաժողովի անդամ գառույցները 100-երորդ տարելիցը համարում են ընդամենը մեկ հանգրվան, 100-երորդ տարելիցը խորհրդանշական տվական է, բայց իրավականորեն ոչինչ չի նշանակում, այսինքն չի կարող լինել վեր պայքարի վերջ եւ այն այլ նոր հանգրվան է եւ այդ նոր հանգրվանը բացի խորհրդանշական լինելուց ասացի որ արդեն մենք կոնե մեր գոմից, այսինքն հայոցյան գոմից տեւագոխել ենք հաղթման հարցերը բարձացնելու հանգրվան Եվ արդեն օրինակի համար Հանրապետության նախագահ սեպտեմբերին Հայաստան Սպյուրք հինգերորդ համայն ժողովին օրնակ առաջար ես որ pedagan հանձնաժողով վերածվի ինչ որ ցեվով համահայկական խորհուրդի որ այս եւ նման համահայկական հարցերը կկնարգի իսկ ինչ վերաբերում է ուղղակի աշխատանքներին ասեցի այդ տեղ դրա որ պատրաստվի այդտեղ այդ արդեն հայտագեցվի որ ով կարող է ինչ կատարել, ովքեր ինչ պիտի կատարեն, ցեղասպանության քննប្រوب։ Մենք ինչպես պետք է հարաբերվենք աշխարհի հետ եւ ինչպես պետք է հարաբերվենք Թուրքիայի հետ։ Աին որ ցեղասպանության Թուրքիայի կողմից ճանաչումը եւ ինչպես pedagan հրեդորապանության մեջ ասում է հետևանքների վերացումը, մենք պիտի ասենք բանչադիրությունն ու դադուսումը, դա հայաստանի հանրապետության համար նախ եւ առաջ ազգային ամբանդամական խնդիր է։ Համենք անհրաժեշտ է որ հասկացնենք աշխարհին։ Թուրքիան փորձում է խնդիրը վերաձել ինչ որ բاطմագան իրադարցության շուրջ, բاطմագան վեջի հայաստանի համառազգային ամդոնյան խնդիր լինելուց բացի, դա կարևոր է նաև տարածաշրջանում կայունություն ապահովելու իմաստով, որովհետև եթե կա մեկ պետություն, որը նման ոչ իր կործել է եւ անընդհատ շատ ակտիվ ցեով շղտում է դա, Դա արդեն նշանակում է, որ այդ հանցագործը չէ ուղված եւ ուրեմն կարող է վտանգ կլինել իր շրջակայքի համար։ Ինչպես պետք է վերաբերվենք Թուրքիայի հետ, մեր մտածումն այն է, որ Թուրքիայի հետ մեր հարաբերություններում մենք նախ մեր իրավունքներից պետք չէ հրաժարվենք։ Հիմնականը այդ իրավունքներից, որ Հայաստանի հանրավệդությունն է, որի իրավատեր Հայաստանի հանրավệդիուն են դատարած կայն իրավունքներն են, որոնց մասին գիտակցում են եւ Թուրքիան եւ այն վեդությունները օրինակ եմ առ միացյալ ազգներ դรามարել անընդադահայաստանի հանրապետությունից բանջում են հրայжаրվել ովհետարածքային բանաչկից իրենց բարերով բայց դա պետք չի անենք եւ երկրորդ առաջեշտ է որ մենք հայաստանի հանրապետությունը այնքան հզորացնենք ամեն առումներով ամեն իմաստներով որ երբ か օրը ตุրքիայի նորմասնատման եւ ես համոզված եմ գա այդ օրը են կարողանանք մեր բաժին իրավունքը վերցնել որովհետև մինչ այդ անշուշտ կան աշխատանքներ հաճոցման դարբեր հարցեր ասացի որնակ ծրագր արը պիտի լինի անհատական եւ համանգային իրավունքներ այս խնդիրներն են պետք է արձարձան դարձնեն օրինակե համ գլեգոգատոյի գործունեության տടകան կորձը հարուսում եւ այլ բայց կարեւորը ի վերջո ազգիի պետության կոյատեւման համար կարեւոր ոչ միայն ինչ բարձաբես որովհետեւ մերների հասկացությամբ դա տարածներն են, տարածները այսօր եթե ուղագի վերադարձնելու հնարավորություն չկա, կարևոր է որ նրանցից չհրաժարվենք եւ պատրաստին ենք այնորոք որ նրանք կարող են վերադարձվել։